Ողջույն, եթերում Մեգային ֆոն է, հաղորդում այն ամենի մասին, ինչը ձեզ հետաքրքիր է։ Այս ահռելի պետությունը, որը զբաղեցնում էր ցամաքի 1/6-ը, գոյություն է ունեցել 1922-ից մինչ 91 թվական։ Սկզբնականում այն բաղկացած էր 4-ը Ռուսաստանի, Ուկրաինայի, Բելոռուսի և Անդրկովկասյան սովետական հանրապետություններից։ Հետագայում միության մեջ մտնող երկրների թիվը հասավ 16-ին։ Քանի տարի գոյատևեց այս հսկա պետությունը, ինչի հանգեցրեց Գորբաչովյան վերակառուցումը և ինչու փլուզվեց սովետական միությունը։ 1922 թվականի սկզբին Ռուսաստանի Սոցիալիստական Ֆեդերատիվ Խորհրդային Հանրապետության կողքին կային ձևականորեն անկախ Ուկրաինայի, Բելոռուսի, Ադրբեջանի, Հայաստանի, Վրաստանի Սոցիալիստական Խորհրդային Հանրապետությունները։ Այս հանրապետությունների իշխանությունների համար պարտադիր էին Ռուսաստանի Կոմկուսի Կենտկոմի բոլոր որոշումները և դրանց կատարումը։ Մինչև խորհրդային միության ստեղծումը միավորման փորձ արդեն արվել էր։ Անդրկովկասյան 3 հանրապետությունները 1922 թվականի մարտի 12-ին Թիֆլիսում միավորվել էին Անդրկովկասյան Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Ֆեդերատիվ Միության մեջ։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Սովետական Սոցիալիստական Հանրապետությունների Միությունը Եվրոպայում և Ասիայում զբաղեցնում էր ահռելի տարածք։ Ուներ ելքեր դեպի ծովեր ու օվկիանոսներ, հսկայական բնական ռեսուրսներ, սոցիալիստական տիպի զարգացած տնտեսություն։ ԽՍՀ Միությունը տարբեր տարիների ղեկավարվել է ռուսներ Լենինի, Անդրոպովի, Գորբաչովի, վրացի Ստալինի, ուկրաինացիներ Խրուշչովի, Բրեժնևի, Չերնենկոյի կողմից։ Սովետական Միության երկրներից յուրաքանչյուրը, բացի Ռուսաստանից, որը ղեկավարվում էր գլխավոր քարտուղարի կողմից, ուներ իր հիմնը և առաջին քարտուղարին, ով ենթակա էր ԽՍՀՄ գլխավոր քարտուղարին։ Միության անդամ պետությունների ղեկավարները հաստատվում էին կենտրոնական ղեկավարության կողմից։ Բազմազգ ու մեծ այս պետության ղեկավարումը կենտրոնացված էր մեկ օղակի ձեռքում։ Բոլոր ոլորտներում կենսական նշանակություն ունեցող որոշումները հաստատվում էին Սովետական Միության Կոմունիստական Կուսակցության Կենտկոմի կողմից։ Ազգայնական շարժումների հանդեպ խիստ վերահսկողությունը և եղբայրական սովետական ժողովուրդների միասնական ընտանիք լինելու գաղափարախոսության ներդրումն ու տարածումը 1970-80-ական թվականներին հանգեցրեցին ազգամիջյան թեթև կոնֆլիկտների, որոնք հետագայում վերաճեցին լուրջ բախումների։ ԽՍՀՄ փլուզումից հետո երկրում այնպիսի քաոս էր, որ հասկանալի չէր, թե ով 1992 թվականի ամանորյա ուղերձով պետք է դիմի ժողովրդին։ Արդյունքում խոսքը վստահվեց ամանորյա օգոնյոկը վարող Միխայել Զադորնովին։ Հումորիստն այնքան էր ոգևորվել, որ նրա շնորհավորական ուղերձը նախատեսվածից ավել տևեց, և 92 թվականի գալուստն ազդարարող ժամացույցի զարկերը 1 րոպե ուշացան։ Պատմաբանները ԽՍՀՄ փլուզման պատճառներից են համարում գերագույն ղեկավարության ժողովրդի տրամադրություններին ոչ լիարժեք տեղեկացվածությունը, որոշումների կայացման իրավունքի կենտրոնացված լինելը, Սովետական Միության գլխավոր քարտուղարների ծեր լինելը։ Նրանց միջին տարիքը 1980 թվականին 75 տարեկանն էր։ Բրեժնևից հետո սկսվեց այսպես կոչված թաղումների շրջանը։ Ղեկավարները մեկը մյուսի հետևից մահացան։ Համեմատաբար երիտասարդ 54-ամյա Գորբաչովի հայտնվելը ժողովրդին կայունության հույս ներշնչեց, բայց դա երկար չտևեց։ Որոշ ժողովուրդների սեփական մշակույթն ու տնտեսությունը ինքնուրույն զարգացնելու ձգտումը և ներքին խորը ճգնաժամերն ու կոնֆլիկտները Ղարաբաղյան, վրաց հարավոսեթական, վրաց աբխազական, պրիդնեստրովյան բախումները։ Սովետական երկրների ոչ համաչափ տնտեսական զարգացումը և համակարգային ռեֆորմները, որոնք բերեցին ստվերային տնտեսության զարգացմանը, ապրանքների դեֆիցիտին և լճացման, նաև նավթի համաշխարհային գնին նվազումը հանգեցրեցին սովետական տնտեսության քայքայմանը։ 1960-ից 70-ական թվականներին առաջնային օգտագործման ապրանքների դեֆիցիտի դեմ պայքարելու և պլանային արտադրություն